Բնությունից օժտված այս մարդը ոչ միայն հանճարեղ դերասան էր կամ նկարիչ, այլև հրաշալի երգում էր։ Զարմանալին այն էր, որ բնությունը այնքան շռայլորեն էր նրան պարգևատրել տաղանդներով, շնորհքներով, որ նա մեկ երկու ժամում կարող էր սովորել դուդուկ նվագել և նվագում էր, կարող էր դաշնամուր նվագել և նվագում էր, սովորում էր, շատ հեշտ էր ստացվում իր մոտ ամեն ինչը, որտեղ ինչպես որ ընդունված ասել տաղանդավոր մարդը ամեն ինչում է տաղանդավոր, այդպես է։